բազմությունը, ոսր ասած, են մաթեմատիկայի նախնական հասկացողություններից է։ Պարզապես բազմություն օրինակ այլ է նույն բառը փոխել հավաքածու ասել, այդ տիպի բաներ խումբ ասել եւ այլն։ Հիմա բազմությունը ցանկացած էլեմենտներ կարող անունալ, ցանկացած տիպի։ Մարդկաց բազմություն, գրատախտակների բազմություն, աթոռների, թվերի եւ այլն։ Մաթեմատիկայում հիմնականում մենք թվային բազմությունները քննարկենք։ Հիմա բազմությունները սովորաբար նշանակում են լատինականի մեծատառերով այբուբենի։ Ենթադրենք իր էլեմենտները 1, 2, 3 բազմությունները նախ ասեմ կարող է լինի վերջավոր, այսինքն քանակը վերջավոր թիվ է, կարող է անվերջ լինել։ Օրինակ բնական թվերի բազմությունը անվերջ է, չէ՞։ Բազմության էլեմենտների դիրքը կարևոր չի։ Սա նույն բազմությունն է, ինչ որ եթե 3-ն ու 1-ը տեղերով փոխեն 2-ով էլ։ Ոչ մի կարգավորվածություն չկա։ Բացի այդ երկու էլեմենտ, նույն էլեմենտը բազմության մեջ չի կարող լինի։ Այսինքն որոնն է նույն բազմությունն է։ Ենթադրենք այստեղ մի հատ 3 էլ ավելացնեմ, դա ոչինչ չի փոխում։ Դարապես աշխատում են չգերել։ Ուրեմն բազմությունը սովորական կարգավորված եռյակներ եւ այլնից տարբերվում նրանով, որ կարգավորվածություն չունի, բացի դա էլ ոչ մի էլեմենտ չի կրկնվում։ Հա, հիմա ենթադրենք վերցնենք մի հատ ուրիշ բազմություն, 1-ն ու 3-ը։ Հա։ Բազմությունը ունի ենթաբազմություն։ Օրինակ B-ն այ ենթաբազմությունն է, որտեղ սրա B-ի ցանկացած էլեմենտ I էլեմենտել է։ Ամեն մի էլեմենտը սովորաբար նշանակում է փոքրատառերով, չնայած հեշտ կարևոր չի։ Օրինակ A-ն, եթե պատկանում է I-ին, գրում ենք հետևյալ ձև։ A-ն պատկանում է մեծ I-ին։ A-ն էլեմենտն է, այս բացության A-ն օրինակ այստեղ կարող է լինի 1, 2 կամ 3, չէ՞։ Հա։ Իսկ չի պատկանում, նու տարբեր ձև կա գրելու, այսենց էլ կա տարբեր գրականության մեջ տարբեր, հա։ Նու այս տիպի էլ կա եւ այլն։ Կարճ ասած հասկացնում ենք, որ չի պատկանում։ Պարզ է։ Հա։ Հիմա ենթաբազմությունը A-ն հենց ինքը իր ենթաբազմությունն է, որտեղ A-ն ցանկացած էլեմենտ նույն I-ի էլեմենտն է։ Սա այսենց ենք էլի, հա, ենթաբազմությունը այսպես է նշանակում։ Դատար բազմությունը այն բազմությունն է, որ ոչ մի էլեմենտ չունի։ Տես նշանակումների հիմնականում ծանոթ կնան, ամենայն դեպս հիշեցնենք։ Սա ոսոր ասած ծայրահեղ դեպքերն են։ Սա էլեմենտ չունի, սա էլ հենց ինքն է։ Հա, ցանկացած բազմություն ենթաբազմությունն է դատար բազմությունը։ Այս ընդունված բանը նրա համար է, որ հետագայում հակասություններ չլինի։ Ընդհանրապես այս բազմությունների տեսությունը տեղեր կա շատ փիս տրամաբանական հակասությունների է դրսևորում խփում, դրա համար փորձանկից անպակաս այլ են էլ անում։ Հասկացաք իմաստը։ Բազմությունների տեսությունը ինքը շատ տեղերում հակասություններ ունել, շատ բարդ դեպքերում եւ այլն։ Հա։ Իսկ այս նշանակումները, այս պայմանավորվածությունները նրա համար են, որ ավելորդ հակասություններ չառաջանա, հասկանալի է։ Հա։ Օրինակ մեր դեպքում սովորական այս բեն այ ենթաբազմությունը։ Այս երկու տիպի ենթաբազմությունները նույն այս գրականության մեջ մի քիչ հատուկ անուն ունեն, ոչ սեփական, հայերեն թարգմանած կարելի է ձև ասել, իրա ոչ սեփականներն են, սրանք սեփական են, այսպես ասած։ Բայց այդ տարանջատումը այդքան էլ կարևոր չի։ Սրանք բավականին պարզ բաներ են, երևի հասկանալի է լրիվ ինչ է, ինչ չի։ Կա բազմությունների հետ տարբեր բնույթի գործողություններ, օրինակ միավորում։ Ենթադրենք A
միավորած B բազմությունն եք ուզում հասկանալ, այստեղ մի քիչ ուզում եմ B բազմությունը փոխել, բայց հանկարծ բան չլինի։ Լավ, այսպես անենք։ Սա C գրեմ։ C բազմությունը ենթադրենք այս տիպի է։ 1, 3, 4, 5։ Միավորում նշանակումը սա է, այդ union բառը միավորում առաջի տառն է։ Միավորվածության ընդհանրապես հետևյալ կերպ ենք անում։ Սա այս տիպի բազմություն է, որ ստեղի յուրաքանչյուր էլեմենտ պատկանում է սրան։ Ասույթների լեզվով ասած կամն է սա։ Հիմա ինչպես ենք կառուցում, մեկը վերցնում ենք ամբողջությամբ և նայում ենք, որոնք չկան։ 1 ու 3-ը կրկվում այլ չեն գրում, իմաստ չունի։ 4, 5։ Հասկացաք, սրա ցանկացած էլեմենտ պատկանում է սրան կամ սրան, կամ A-ին կամ C-ին։ Այդ կամ բառը հենց խոսակցական ժխտող կամի նման չլն էլի, կամը ստեղ, կամը ընդեղ, այդ կամը հետո որ հա էլի միավորման մեջ այս նույնն էլ որ կա, այդ էլ է ճիշտ։ Հետագայում որ ասույթների լեզուն ասենք ոնց է, այդ պահերը լրիվ կճշտվի։ Ուրեմն այս էլեմենտները պատկանում են կամ C-ին կամ A-ին։ Սա մի քիչ նման է գումարման գործողությանը թվերի լեզվով։ Իսկ բազմապատման գործողությունը մեկ-մեկ ասում են։ Հատում է։ Հա, սա Եվն է։ Եվն է նայում ենք, որ երկուսն էլ պատկան է։ Այսինքն այդ թվերը 1-ն ու 3-ն են։ Բարձր չէ, ոչ մի դժվար բան չկա այստեղ։ Ուրիշ գործողություններ կա, դրանք կարելի է լավ հետագայում կասենք։ Ուրեմն միավորումը հասկացաք, հատումը հասկացաք։ Հիմա դիագրամներով կարելի է ցույց տալ։ Ենթադրենք սա A բազմությունն է, V-ի դիագրամներ են կոչվում։ A բազմությունն է, որ էլեմենտներն են, այստեղ մակերեսով։ Սա էլ ենթադրենք B բազմությունն է։ Երկուսի միավորումը հասկանալի է, չէ՞, սա ամբողջ մակերեսն է։ Իսկ հատումը որը կլինի, որը ընդհանուր է։ Ուրեմն սա կլինի A եւ B բազմությունների հատումը։ Հասկանալի է, միավորումը ամբողջն է, իսկ հատումը այս ընդհանուր մասն է։ Սա օգտագործվում է տարբեր բնույթի հարցեր խնդիրներ լուծելու համար, հետո հատկապես հավանականության տեսության մեջ է տարածված լինում։ Ունենք ենթադրենք 25 հոգի են, ու 20-ը մաթեմատիկա է պարապում, 15-ը ֆիզիկա։ Այս 25 հոգին անպայման մի բան պարապում են։ Կարող եք ասել, ինչքան են համ մաթեմատիկա պարապում, համ ֆիզիկա։ 35։ Չէ, երկուսը մի ասեն, և մաթեմատիկա, և ֆիզիկա։ Գոմարում եք, հանում եք։ Հա, հա, ինչ իմացաք։ Եթե, հա, հետենց հա։ Ես որ գումար ենք, չէ, նայեք։ Դուրսագահի սա 2 անգամ ենք գումարում, կրկնակի ենք հաշվում, հասկանալի է։ Դրա համար էլ հանում ենք։ Հանում ենք, որ մի հատ հաշվի։ Որ իրա մակերեսը տա, այս երկուսը գումարում ենք, 20 գումարած 15, հանած 25։ Հիմա մի հատ ճշտ ենք, 10 հոգի։
Եթե 10 հոգի ստեղա 20 հոգի է, չէ՞ մաթեմատիկա պարապում, ուրեմն ընդհանուր էլի 20-ից 10-ը միայն մաթեմատիկա է։ Ստեղ 15 հոգեր 5-ը միայն ֆիզիկա է։ Ու տեսնում են գումարը իրոք ճիշտ է։ 10 եւ 5։ Ճիշտ է, դիագրամի մակերեսը գծագիրը այդպես իրականությանը թվերին չի անպատասխանում, բայց իմաստը նույնն է, հասկանալի է։ Ուրեմն երկու այսպես բազմությունների որից 20-ը մաթեմա պարապում, 15-ն էլ ֆիզիկա։ Քանիսն են, ոսոր ասած, եւ մաթեմատիկա պարապում, եւ ֆիզիկա։ 10 հոգի այդ ձևել է, որտեվ շատ է 10-ը։ Դրա համար բազմությունների էլեմենտների քանակը սովորաբար էսենց են նշանակում։ Ոսոր մոդուլի նշանն է։ Միավորման դեպքում A-ին միավորած B-ի, սա ուշադիր նայեք։ Այս հետագայում հիմնականում կարևորը, ամեն ինչում կարևորը հավանականության տեսության մեջ։ Հիմա առանձին A իր չափը, էլեմենտների քանակ, այսպես ասած, B եւ հանած երկուսի հատումը։ Հա, ընդհանուր մասը հատումը էս էր 10-ը։ Մենք մի քիչ հակառակ քննիները լուծեցինք, չէ՞, մենք ասենք հատումը գտեք, սա ոսոր էս կողմ բերենք, սա էլ էս կողմ, այս երկուսը գումարեցինք, սա A-ն է քանակը, սա էլ B-ի քանակն է էլեմենտների։ Հա, ընդհանուր քանի հոգի աշակերտ են ենթադրենք։ Ուրեմն սա միավորումը հաշվելու համար առանձին էլեմենտները եւ հանած հատումը։ Մեր դեպքում էլ էս կարելի է ստուգել, A միավորված B-ն 25 էր։ Այս խնդիրը որ գտանք սրա, ոսոր հակառակը անենք, էլի, պատկերացրեցիք, A-ն 20 է, B-ն 15 է, իսկ իրանց ընդհանուր մասը 10 է։ Ճիշտ է, չէ՞ ամեն ինչ։ Մոդուլան բազմություններ։ Մոդուլ չէ, թիվը, էլեմենտների քանակը։ Հա, եթե վերջավորը անվերջն, այնտեղ մի քիչ ուրիշ բառ են ասում, կարդինալ թիվը պետք է հիմա, հա։ Հիմա մենք հիմնականում վերջավոր բազմություններ ենք օգտագործում։ Հա, ինքը էլեմենտների քանակն է։ Մեր դեպքում այս մի հատ ստուգենք, էլի։ Անուց են։ Միավորված են 1, 2, 3, 4, 5 թիվա, չէ՞։ Իսկ հատումը 2 հատ։ Իսկ այնպես որ գումարում ենք 3, 4, 7 հա, չէ՞։ 7-ից որ հանում ենք հատումը, 2 հատը ստացվում է միավորումը։ Պատկերացրեք նույն բանն է, այստեղ մի քիչ ուրիշ թվեր են, ուրիշ։ Սա A-ն ու C-ն։ Մի քիչ հետաքրքիր բանը էլեմենտների թիվը հաշվելը, ոչ թե էլեմենտների թիվը, բազմության ենթաբազմությունների քանակը։ Լավ, դա էլ ասեմ, ճիշտ է, գրքի մեջ չիմիկվա հələ չկա, բայց ոչինչ։ Սրանք թվում է մաքրեն։ Սա թողը։ Որ ենթաբազմությունը մի քիչ լավ պատկերացնեք ինչ բանը։ Այն լավ, մի հատ ավելի փոքրին անենք։ Կարելի է 2 հատով սկսենք։ Երկու էլեմենտ տանոց բազմությունները ենթաբազմությունների քանակը հիմա։ Ենթաբազմությունը մի հատ դատար բազմություն է, նոր ասեցինք։ Մի հատ։ Մի էլեմենտ տանոց ենթաբազմությունները։ Հեսա։ Լրիվ հասկացաք, չէ՞, ենթաբազմություն ինչա, որը էլեմենտներ ընկած են մյուսի մեջ։ Սխեմատիկ կարելի է այսպես անել, այս բազմությունը A-ն է,
C-ն էլ էս, B-ն էլ էս մի բան։ Ան մեծն է, B-ն էլ ընկածա մեջը։ Հետո հենց ինքը։ Ան բազմություն, B ենթաբազմություն։ Հա։ Մեկ էլ ինքը։ Մեկն ու երկուսը։ Սա մի թեթև հարց կառաջանա, իստամը կպատասխանեք։ Ստեղ երկու հատ, ստեղ մի հատ։ Որ գումարում ենք 4 հատ ալնում։ Ուրեմն երկու էլեմենտանի քանակը էլի, երկու էլեմենտանի ենթաբազմությունների քանակը 4 հատ է։ Մի հատ դատարն է, մի հատ ինքն է լրիվ, մի հատանոց, մի էլեմենտ ունեցող բազմությունների քանակը 2 հատ է։ Պարզ է։ Մի էլեմենտ ունի, որ սա երկուսն է, սա մի հատ։ Հա, դատարն է դրա համար ասեմ հակասություններ չառաջանա։ Հիմա 3 էլեմենտանին գնենք, մի քիչ ավելի պարզ կլինի։ Ինչպես։ Ինչի։ Այդքան աստիճանն է, հա, գիտեմ։ Բայց ամենայն դեպս գրենք։ Գրենք մի հատ տեսեք ինչի նման այդ հարցն եմ ուզում տամ։ Լավ, ենթադրենք 3 էլեմենտ են սրա վրա ուղղենք։ Որ ամեն լրի պարզվել է։ Չէ, լավ եք հիշում այդ տիպի բաները։ Ուրեմն դատարկը կա մի հատ։ 3 հատ մի էլեմենտանի։ Ես բան մոտավորապես։ 3 հատ լինում է 2 էլեմենտով։ Երեք հատ լինում է, հա, սա ասեցինք, մի հատ, չէ, երկու էլեմենտանի, հա, մի հատ էլ 3, հա, մեկ, լրիվ ինքը, 2, 3, մեկ, այդ լավ հիշեցիք, որ երկուսի անպատասխան աշճանա, 4 էլեմենտ եղավ 16 կլնի, այս թվերը ինչ-որ նախքին բան չի հիշեցնում, մի հատ էլ ուշադիր նայեք, մեր անցածներից էլի, ինչ-որ բանի նման է, թե չէ, հա, այս նույն ինքն է, սա A պլյուս B-ի քառակուսին է, A քառակուսը 2AB, սա էլ բանն է, A պլյուս B-ի խորանարդն է, խորանարդ, 4 աշճանը լավ, էլ պետք չէ, հետագան պետք կլինի կասեմ, են էլ որ բացում ենք, լրիվ նույնն է ու կապված այդ երկուս N աստիճան, էլի, ինքը այդ զուգորդությունների այս գործակիցներն են, էլի, A քառակուսի, 1 է գործակիցը, այսի 2AB, այս երկուսն է, եղավ, Սա B քառակուսի։ Խորանարդը հիշում ես։ Հա, A խորանարդ 3, չէ՞, A քառակուսի B 3 հատ AB քառ, այս 3-ներն են։ Նույն է 4 աշճանը, էլ այստեղ, նո վերջը 4 ալնում, 6 ալնում, 4 եւ այլն հիշնում է։ Այ 5 աշճանն էլ, այս թվերը լրիվ նույն այս Նյուտոնը բինոմ են ասում, բայց դրա ժամանակը չէ, առանձնապես։ Հա, բազմությունները, ենթաբազմություններն էլ ասեցինք, այդ տիպի խնդիրներ կան, մի քիչ տնային կտանք լուծեք, որ բազմությունները չմոռանաք, էլի։ Նու մի քիչ բարդը, որ երկու հատ, ենթադրենք, մաթեմատիկա, ֆիզիկա էլ է, հիմա տարածված աստե անգլերեն է, գերմաներեն, մեկ էլ ֆրանսերեն, սեզ 3 հատի հատում է, էլի, ստեղ մի քիչ նրբություն կա, որ 3 լեզու իմանալու բանը, այստեղ, Քիչ հավանական։ Խնդիրներ կա մի հոգի, քիչ հավանականն էլ կա, բայց ամենանդեպս ենթադրենք կա։
Այդտեղ մի քիչ ուրիշ ձևի է բանաձևը, էլի։ Գումարումը սրանք որ հանում ենք, արդեն շատ ենք հանում, միած սա պետք է գումարենք, էլի։ Բայց լավ շատ չխառնենք, մեկ էլ չգրեն ֆորմուլան, իմացեք։ Դες նու երկար չէ, այստեղ որ ես ընդհանուր ուզում ենք իմանանք ինչ, հա։ Առանձին բաները գրում ենք, առանձին էլեմենտները գումարում ենք, կրկնակի լեզու իմանալը, ասենք թե այստեղ հասկանում եք, չէ՞, անգլերեն էլ գիտի, գերմաներեն, լեսը գիտի, անգլերեն, ֆրանսերեն, սա գերմաներեն, ֆրանսերեն, սա էլ ինչ ասես գիտի։ Անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն։ Հա, լավ, ասեմ, ուրեմ, այս բանը, երեք հատինը, ուրեմ, այդ ամբողջ է, էլի միավորած, սս գրենք, այդտեղ չան է, չգրեց, լավ, այդտեղ գրենք։ Նու առաժն չկա, հələ չի ուզում ասել, բայց ամեն այն դեպս խնդիրների դեպք։ Այստեղ առանձին գումարում ենք, հետո հանում ենք բոլոր կրկնակի վայրատները, դու կարել է փակագիծ դնել, անգամից գումարել, տակ Ա-Ֆ, գումարած Ֆ-Գ, ու գումարում ենք բանը Ա-Ֆ-Գ-ն, Այսպես բան էլի հավանականության տեսության մեջ բան, տարբեր հանդիպում է, բայց ամենայն դեպս էլեմենտար երկու հատովը իմացեք, սա այդքան էլ բան չէ։ Սրանք որ հանում ենք, այնպես դուսագալի շատ ենք հանում, էլի մի հատ պակասացնում ենք, դրա համար գումարում ենք։ Ոնց որ տեղը փոս ենք գնել, էլի կոպիտ ասած։ Այդ երեք հատ այս բաները որ հանում ենք, որ ուշադրելն եք, այդքան է բարդ չէ, էլի ինքը շատ է հանվում, էլի։ Դրա համար գումարում ենք, որ բան չլինի։ Տեսեք, այս թվերը սրանք գումարեցինք, չէ՞։ Երեք հատ Երեք անգամ չի շատ հանվում ինքը։ Չէ, բայց սկզբից էլ կա, չէ՞, A-ի G-ի F-ի մեջ։ Հա, նրանց մեջ կա։ Դրանց մեջ կա, էլի, սրանց մեջ կա։ Դրանցից էլ որ բան ենք անում, հանում ենք, ինքը հա էլի բաց ամնում, դրա համար գումարում ենք։ Եղավ։ Լավ։ Սա մաքրենք։ Մեկ էլ բազմություններից արդեն սրանք վերջավորներն են, մի քիչ անվերջները ասենք, ու բազմությունները տեսության նախնական բանը, ծանոթությունը վերջացնենք։ Դե ամենատարածված, ոսոր ասած սկզբից, որ մարդկությանը հայտնել է թվերից, դրանք բնական թվերն են։ Այսինքն դրական ամբողջ թվերը։ Մեկ չէ, այդ նիշերն են։ Սա անվերջ բազմություն է։ 1, 2, 3 եւ այլն։ Մեկ տեսեք մի քիչ սիրուն գրելու ձևը էլ կա, n-ը պատկանում է այս n-ին, որտեղ n-ը բնական թիվ է եւ այլն, բայց ասենց իմացեք, շատ կարեւոր չէ, հետո ամբողջ թվերն են գալիս։ Ինքը ավելացում է 0 եւ բացական ամբողջ թվերը։ Ասես մինուս անվերջից ընդհանրեն գա, -2, -1, 0-ն ավելանում, 1, 2 եւ այլն, հասկանալի է։ Սա էլ է անվերջ։ Դրանք որոնք էին։ Սրանք ամբողջ թվեր են, հա։ Երևի կողքը գրեմ ավելի լավ, բնական, դրական թե բնական։ Չէ, մեկից հասկացում։ Այս հա, էլի։
մատերով հաշելու մեկից եմ սկսում։ Սա ինչն է ամբողջը։ Մի քիչ տարածված է, բնական բառը մի քիչ են օգտագործում, միշտ նշում են դրական ամբողջ թվերը։ Այդպես լսել եք։ Positive integer number, էլ այտենց են միշտ ասում ռուսերեն, положительное целое число։ Հայկական բանում էլ, բայց ընդունված սա է։ Պրոստը որ շատ հասկանալի լինի ֆիզիկայի մեջ է եւ այլն, հենց դրական ամբողջ թվեր, այտենց են նշում։ Որ զրոն չխառնեն, հանգարց բան հասկանան, դրական ամբողջ թվեր։ Լավ, այս եթե ուղի առած կնայենք, այս թվերը զրոն է, ենթադրենք մի հատ մասշտաբ վերցրել ենք 1, 2 աչի վրա, չէ՞ գնում 3 եւ այլն։ Լավ, դատարկ է ուղիղը, չէ՞։ Այստեղ որ գալիս ենք -1, -2 եւ այլն, հա։ Գումարում հանումը, բազապատկումը, նո մի հատ գումարում բազապատկումը ասեմ, n-ի մեջ ստացվում է, հանումը 2-ից 3 հանենք, արդեն մտնում ենք z-ի մեջ, n-ի մեջ չի ստացվում, բայց բաժանումը այստեղ էլ չի ստացվում։ Այսինքն, եթե թվերը գումարես ու բազապատկես, n-ից դուրս չես գալիս։ 2 հատ 6-ը 12, այնպես կոտորակ բան չես ստանում, բացական թիվ չես ստանում։ Այսինքն կարելի է ասել, դες տարածված բառը, որ բնական թվերի բազմության մեջ գումարումը ու բազապատկումը փակ գործողություն են։ Փակ է, դուրս չի գալիս։ Իսկ հանումը արդեն n-ից դուրս անետում, z-ը մտնում։ Բայց բաժանումը արդեն z-ից էլ է դուրս գալիս։ Չէ՞ կոտորակ է ստացում։ Կոտորակային թվերը, որ այս տեսքով է գրում PQ, ինքը, եթե այսպես ասում են p-ն դրական է, q-ն էլ ամբողջ թիվ։ Կարելի է երկուսն էլ ամբողջ ասել, բայց սերունցան համար այդպես են ասում։ Սա կոտորակային թվերն են։ Կոտորակային թվերը ուրեմն նշանակում են q-ով։ Ընդունված է։ Հասկացաք։ Կարևորը n է, որ սրած մեջ մտնում է նաև z-ն ու n-ը։ Որտեւ կարելի է էլի կոտորակի ձևով ենթադրենք 2-ը գրել։ 4-ը բաժանած 2-ը, 2-ը բաժանած 1-ը եւ այլն։ Ռացիոնալ։ Երևի քորտենտ բառից է, էլի հարաբերություն, հա։ Հա, այս էլ գրեմ, բայց տեսքը լավ, այսպես մի քիչ այս տեսքի գրեմ հերիք է։ Դες մի քիչ սիրուն գրում եմ p-ն պատկանում է, ընդհանրենք n-ին, իսկ q-ն պատկանում է z-ին։ Հիերարխիա է, էլի, սրանից հետո սա է գալիս, հետո իրացիոնալ թվերը արդեն էս են թվեր, իրացիոնալ թվեր կա, այս թվերը, որ գրում ենք ռացիոնալ, լավ ուղիղը լսնում են, հա, q-ն հավասար չէ 0-ի, պատկանում է z-ին, իհարկե 0-ի չի կարելի բաժանել, ասես մի քիչ սիրուն ձևի մոդա է, էլի գրում են, 0-ն հանածը։ Եղավ, q-ն հավասար չէ 0-ին այս տիպը, նո հանածը չեմ ասել բազմությունները, բայց ոչինչ, կամ էլ սովորական կարելի է գրել, չգրենք էլ հասկանում ենք, բայց մաթեմատիկայում սիրում են այսպես բաները միշտ վերջնական սիրուն գրեն, լավ նկատեցություն։ Q-ն հավասար չէ 0-ի։ Հա, այս թվերը բավական լցնում են այս թվային ուղիղը, բայց էլի դատարկ տեղեր են մնում։ Այս թվերի մեջ չի գնում, ենթադրենք արմատ 2-ը, իրացիոնալ թվեր են, ոչ ռացիոնալ, էլի կոչվում է։ Իրացիոնալ թվերը, թվերի բազմությունը նշանակում են ի տառով։
Հիմա տարբերությունը մի քիչ ասեմ, այդ անվերջ պարբերական կոտորակները երևի լսել եք, ռացիոնալ թվերը արտահայտվում են, եթե 10-որդական կոտորակով, պարբերական կոտորակ է լինում։ Այսինքն ենթադրենք, որ բաժանենք 3-ի, 10-ը ենթադրենք բաժանած 3-ի, ինքը որ դառնում է կոտորակ, այստեղ 1/3։ 3 ու այսպես 3-ները գնում են։ Սա էլ կարճ գրելու ձև կա 3, այս 3-ը սիրում եմ փակագծի մեջ գրել, որը նշանակում է այսպես անվերջ շարունակվում է։ Ընդունված գրելաձև է եւ սա պարբերական է, 3-ը պարբերություն է։ Հիմա իսկ եթե պարբերական չի, պարբերությունը կարող է պարտադիր չբի թիվ լինի։ Եթե 7-ի վրային բաժանում այնտեղ 6-ը թիվ է ալնում։ Հետո այսպես կրկնվում է այդ 6-նյակը։ Ուրեմն այն թվերը, որոնք արտահայտվում են անվերջ պարբերական կոտորակի տեսքով, այդ թվերը ռացիոնալ թվերն են։ Իսկ որոնք չեն արտահայտվում, դրանք իռացիոնալն են։ Իռացիոնալներից օրինակ արբադ 2-ը։ Պի թիվը ծանոթ այդ շրջանագծի, են կայլերի թիվը եւ այլն։ Որոնց խոսակցական ասենք, սրանք ավելի շատ են, քան սրանք։ Իռացիոնալ թվերը ավելի շատ են։ Ուրեմն իռացիոնալ թվերն է, որ ավելացնենք լոգարիթմը, սինուս եւ այլն, այս ուղիղը լրիվ կլսվի։ Հասկացաք։ Ուրեմն թվային ուղի ցանկացած կետը, ռացիոնալ ու իռացիոնալ թվերի միավորումը, ասես միավորում բառով ասենք։ Դա տալիս է ռեալ թվերի բազմությունը, իրական թվերի բազմությունը, որ միշտ R տառով է նշանակում ռեալ։ Եթե ռացիոնալ ու իռացիոնալ։ Այդ երկուսի միավորումը։ Իրանք իրար հետ չեն հատվում, ընդհանուր մաս չունեն։ Մոռաց ասել, որ ընդհանուր մաս չունեն, այն հատումը 0 է, որ բազմությունները ենթադրենք նոր ասում է, չէ, գումարենք, եթե ընդհանուր մաս չունեն, բարձր է, այս երկուսի գումարը էլեմենտների քանակը հավասար է առանձին էլեմենտների քանակին, որովհետև հատումը, ոնց որ ասած 0 է։ Դատար բազմությունից դատար բազմության էլեմենտների քանակը 0 է։ Իսկ եթե հատվում է, արդեն ուրիշ բան։ Սրանք չեն հատվում։ Ռացիոնալ եւ իռացիոնալ թվերը։ Իրաց միավորումն էլ տալիս է R-ը։ Այսինքն, եթե բազմությունները լեզվով խոսենք, Z-ը ենթաբազմությունն է N-ը, Q-ը ենթաբազմությունն է N-ն ու Z-ը, R-ը ենթաբազմությունն են լրիվ։ Q-ն ու I-ն արդեն իրարից անկախ են, էլի, իրար մեջ չի մտնում։ Հասկանալի է։ Հետարքիրը են է, որ այս անվերջն էլ այստեղ ահագին բաներ ալնում։ Այս քանակը նույնն է։ Թվում է սա կեսն է, չէ՞, ոսր կեսից գիր, բայց քանակը նույնն է։ Չէ, անվերջին բան չան։ Օրինակ լրիվ զույգ թվերն ու սովորական բնական թվերը քանակը նույնն է։ Դե այդտեղ քանակ բառը մի քիչ ուրիշ ձև է, եթե դու փոխմեարժեք համապատասխանության մեջ կարողանում ես դնել, այդ դեպքում ուրեմն քանակը համարվում է նույնը։ Օրինակ այստեղ ենթադրենք n թիվը եւ 2n-ը զույգ թիվ է, երկու անգամ թվում է քիչ կլինի, չէ՞, բայց որ անվերջ է, այդպես չի։ Դժվարանում են գցում են անվերջի վրա։ Բանվերջը կոպիտ ասած հանակ բան չէ, էլի։ Չէ, դա հակասություն չի տա, դա այդտենց է։ Եթե հյուրանոցի սենյակների թիվը անվերջ է, ապա մի հոգի հաստատ կարան տեղավորեն։ Հենց տեղից է գալիս։ Բոլորին մի հատ վերև են ուղարկում, անվերջ են առաջի սենյակը ազատում են, ասում են, էսի քեզ։ Չէ, կապ չունի, հավասար են։ Փոխսրավետ։ Դու այնպես բաներն իրար հավասարանում, որ էլ ասելու չէ, լսի հետ։ Օրինակ, ենթադրենք 2, 4, չէ, զույգ թվերի բան 6։ Այսպես համապատասխանության մեջ ենք դնում։ Արանք չի մնում։ 4-ին 8։
եւ այլն։ Կամայական n-ին մենք համապատասխանության մեջ ենք դնում 2n։ Հիմա անվերջ է։ Թվա բանա, բայց սովորական ինքը լրիվ ճիշտ է։ Բազմությունների տեսության բանից անվերջի քանակը ասել են, դա կարդինալ թիվ են ասում, կարդինալ թվերը նույնն են, բայց համար անալոգիան վերջավորը ասում են քանակը նույնն են։ Ունակ ստեղ 0-ից 1 թվերը կոնտինուում է կոչում, որ լրիվ լցած լինի։ Սա ավելի շատ էլեմենտ ունի, քան աստեղ բնական թվերը լրիվ։ Լրիվ այդ z թվերը կոնտինուում է էլի կոչում, որ արանքները լրիվ լցած է։ Իսկ ենի դատարկ է։ Այդտեղ ոչ թե քանակ են ասում, այլ հզորություն է, էլի, սա ավելի հզոր է, քան z-ը մինուս անվերջից պլյուս անվերջ բոլոր թվերը։ Ոնց է ասում, սրա հզորությունը, այդ նույնն է, մինուս անվերջից անվերջ լրիվ հզորությունը։ Չնայած փոքր մասն է։ Սրա հզորությունը նույնն է, այսպես լրիվ հարթության կետերի հզորության չափը։ Մյուս կողմից է լրիվ ծավալի։ Իսկ ծավալը վերցնես մինուս անվերջից անվերջ, սրա հզորությունից մեջ չի լինում։ Սրա փոխարը ես կարամ ես բան գրեմ։ 0-ից ստեղ 0.000 միլիոնած 0 շարեմ։ Սրա հզորությունը ավելի շատ է, քան բնական թվերի հզորությունը։ Մի քիչ հետաքրքիր է, երկու հատ ցանկացած թվի մեջ էլի թիվ կա։ Չէ, ընդհանրենք մի թիվը P է, թվում է չկա այդ լծվում։ Այդ մյուսը Q է, գումարում կիսում ես ընկան մեջը։ Որը մեծ է P, ահա կակրած մի լավ բան նշեցի թարմացնելու։ P-ից մեծ է, չէ՞ սա, եթե դենք P-ն Q-ից մեծ է, ինքը Q-ից փոքր է։ Երկու հատ ցանկացած թիվ վերցնես։ Միջին թվաբանական են փոքրից մեծ է, մեծից փոքր է։ Լավ, շատ չխորացնենք, քիչ մաթեմատիկա 2-ի եւ 3-ի միջև ինչ նշան դնենք, որ այդ թիվը ստացվի 2-ից մեծ, 3-ից փոքր։ Այս ամբողջությունը էլ էս ինչ-որ գործողություն եք անում, չգիտեմ ինչ եք անում, ինչ նշան դնենք։ Ասես մաթեմատիկական էլ կարելի ասել, կարելի է չասել։ Որը ստացվածը 2-ից մեծ լինի, 3-ից փոքր։ Չէ, գումարման նշան դնենք, չէ, լավ, շատ է, 5 է։ Բաժանենք, չէ, ուրիշ բան չենք դնում։ Չէ, մինակ ես ուրիշ թիվ չենք ավելացնում, նշան ենք դնում։ Ապրես, ամբողջ երեք, հայոց լեզվի նշանել է։ Դա չէ գումարը հեռու է, չէ, սրանից հիշեցի։ Դե պարզ է, բազապատկումը շատ է, բաժանում ես քիչ է, ստորակետն է։ Երկու ամբողջ երեք էլ են։ Լավ, էլ շատ չխորացնենք։ Այսքանը բավական է, ինչ-որ թվային բազմությունների մասին, մի քիչ տարբերություն իմանանք, բնական թիվ, ամբողջ թիվ, դե հետագայում հատ տարածված է, այնպես չլինի, կարդակասեք ես ինչ ասեմ ռացիոնալ թիվ կամ իռացիոնալ, իրական դրանից հետո արդեն գալիս է կոմպլեքս թվերը հարթության վրա են, բայց հələ կոմպլեքսի ժամանակը չի, կեղծ թվերը, հետո միասին կոմպլեքս թվերը, հա։ Հիմա ֆունկցիայի մասին խոսենք, ամենակարևոր գաղափարներից մեծ մեկն է մաթեմատիկայում, հատկապես math անալիզում, կամ դիֆերենցիալ և ինտեգրալ հաշիվներում, կարճ ասած կալկուլուս, որ ասում են, այդ է ֆունկցիայի գաղափարն է։ Երկու մեծությունների մեջ, որ համապատասխանություն են դնում, x-ի ենթադրենք մեկ էլ y-ի միջև, ինչ-որ համապատասխանություն, ինչ ձև ուզում ալի, որևէ օրենքով, ասում են տված է ֆունկցիա, ու նշանակում են այսպես, y-ը հավասար է fx, որտեղ x-ը անկախ փոփոխական է, y-ը կախյալ։ Ֆունկցիայի նշան է f տառը, ցույց է տալիս, թե ինչ ձև այդ համապատասխանությունը դրվում։ Գործողությունը, հա։
Դու պարտադրել չի, որ գործողություն ունի, բայց ես ինչ տուսեք։ Հա։ Հիմա մի քիչ մանրամասը ասեմ, պետք է նշվի x-ը ինչ բազմության է պատկանում, ինչ որ մի հատ բազմության պատկանում է, ընդհանրենք P գրենք, մի հատ տար գրենք։ Ուրեմն P բազմությունից, հա, հետո այս x-y-ը ամեն ինչ կարող է լինել։ Օրինակ երկիրը լինի, սա մայրաքաղաքը եւ այլն, բայց մաթեմատիկում մենք կուսումնասիրենք միայն թվային ֆունկցիաները։ Ամեն ինչ ասելու 0։ Թվեր։ Հա, 0-ն թիվ է, չէ՞, ուզում ասեմ, ինչ-որ բան էլ կարող է լինի։ Պետություն, երկիր, մայրաքաղաք, ինչ ասես, համապատասխան, հետադրենք ամեն մի երկրին համապատասխանում է իր մայրաքաղաքը։ Ամենակարևորը պետք է այս y թիվը լիովին որոշակի լինի, միարժեք լինի։ Հեսա իմաստները օրինակներով կասեմ։ Ինչն է, որ x-ը պատկանում է։ X-ը ինչ-որ պատկանում է P բազմությանը։ Ենթադրենք, դու այսպես մակեր ես, հա, սա x-ն, հիմա այսպես գրեմ, անկողմնա, x քառակուսի։ Քանի որ երկրաչափության պայմաններում բացական թիվ չի կարող լինել x-ը, չէ՞, կողմի երկարությունը չի կարող 0 լինի կամ բացական։ Դրա համար գրում են x-ը մեծ է 0-ից։ Այսինքն P-ն, այս մեր դեպքում էլի, հավասար է 0-ից անվերջ կարելի ասել։ Սա իր որոշման տիրույթն է։ Այսպես բան կա, դրա անունը նո հետագա բարձր դասարան ասեմ, բայց լավ, հիմա ասեմ, տարբերություն չկա։ Այն բազմությունը, որ x-ը պատկանում է, կոչվում է, գրում են ֆունկցիայի df։ Df-ը հիմա ասեմ, ինչ է։ Որոշման տիրույթ այդ բառից է, էլի definition function, իր բանը։ Իսկ y-ը ինչ արժեքներ է, որտեղից է ընտնում։ Այստեղ էլ y-ը դրական պետք է լինի։ Հա, y-ն էլ պատկանում է EF-ին։ Ընդունված նշանակում է, մի քիչ բարձր դասարանը մինու 10-րդ դասարան սկսած, այս ձև արած, այս ցածրում առանձնապես գրած չի, բայց ասեմ, որ լրիվ իմաստ հասկանալի լինի։ Սա կոչվում է փոփոխման տիրույթ կամ x-ի ընդունած արժեքներ y-ի։ Այս ետառն էլ existence կլինի, իր գոյության, y-ը որտեղ գոյություն ունի։ Հասկացաք։ Հիմա ենթադրենք մի հատ ուրիշ օրինակ, y-ը հավասար է մոդուլ x, սա էլ է ֆունկցիա, որի df-ը, այսպես բան էլ կա, կարող է, այսպես գրեմ, մի հատ նշեմ x-ը ենթադրենք մեծ է 8-ից, սա է ալնում որոշման տիրույթը։ Իսկ այն դեպքերում, որտեղ կողքից նշված չի x-ը ինչի է պատկանում, մենք համարում ենք, դες կողքից բան չկա, մենք համարում ենք իր որոշման տիրույթը այդ թաբա կոչվում էլի թույլատրել արժեքների տիրույթը, թե ինքը այս արտահայտության մեջ ինչ արժեքներ կարող է ունենալ։ Թույլատրել արժեքների բազմությունը, առաջ թաթը ինչ ասում, բազմություն բառից վախենում են էլի դպրոցում։ Թույլատրել արժեքների տիրույթ։ Տիրույթը ենթադրենք 7-ից 8։ Հա, 0-ից չգիտեմ, շատ։ Նա թույլատրել արժեքների բազմություն։ Մենք նայում ենք x-ի արտահայտության թույլատրել արժեքների բազմությունը, որը համարվում է իր, այսպես կարճ ասած, df-ը։ Այսինքն որոշման տիրույթը։ Սա արժեքների տիրույթ է y, սա որոշման տիրույթ է։ X-ը ինչ արժեք կարող է ընդունել։ X-ը ինչ ուզենանք։ df-ը հավասար է, նու կարճ գրում են r։ Մինուս անվերջից անվերջ, ոչ մի բան չի խան, ինչ թիվ ուզենենք տեղադրենք։ Հասկանալ է կոտորակից բրծրած եւ այլն։ Իսկ y-ը d-ն, դա df-ը, ef-ը,
Եվ հասկանալի է, չէ, մոդուլը եթե ծանոթ եք 0 բացական թիվ չի լինում։ Ըմը որ հարցնում ենք մոդուլը ինչ է, ասում են պլյուս մինուս է, էլի, չէ, մոդուլը պլյուս մինուս չի, մոդուլը այսպես բան է։ Նույնը կարելի ասել, ենթադրենք մակերեսի բառը չկա, հենց y-ը հավասար է x քառակուսի ֆունկցիայի մասին։ Y-ը հավասար է x քառակուսի ֆունկցիան։ Եթե բան չկա, այսպես գրած սահմանափակված երկրաչափական բան չի, չափ ունենա դրական, x-ը ինչ ուզենալն է։ Df-ը սրա հավասար է r-ի։ Իսկ f-ը ինչ արժեքներ կարող է ընդունել y-ը։ Սա էլի 0-ից անվերջն է, հասկանալի է։ Որտեղ թվի քառակուսին ամենափոքրը 0 է դառնում։ Պարզ է։ Մի հատ էլ ուրիշ ֆունկցիա գրեմ, էլի նման արմատ x ենթադրենք։ Սրա df-ը արդեն r-ը չի, որտեղ արմատատակ արտահայտությունը բացական թիվ լինել չի կարող։ Սա էլի 0-ից անվերջ է։ Ճիշտ արմատների մասին մանրամասը կխոսենք ուրիշ մոդուլ էսա թեթև կասեմ ինչա։ Հա։ Բայց ամենայն դեպս այս ֆունկցիա դասի մեջ աշխատեք։ Հա, և-ն էլ ան նույնը։ Եղա։ Դեն այսինքն ցույց է տալիս x-ը որտեղ կարող է ասենց ասած տատանվի, ինչ արժեքներ ընդունի, y-ը ցույց է տալիս այս գործողությունը անենք պրծնենք իշկն է դա տարբերությունը։ Եղա, օրինակ արմատի դեպքում մի քիչ խոսակցական ասեմ ներսն էլ դուրսն էլ դրական թիվ պետք է լինի։ Ներսը այսինքն ինքը չի կարող բացական թիվ լինի։ Նու ոչ բացական են ասում, մի քիչ կարճ դրական կասեմ։ Դուրսն էլ չի կարող, ամենակարևորը դա մոռանում են, որ սա թվաբանական արմատ է, երբեք բացական թիվ լինել չի կարող։ Եթե չօգտագործեցես այն սկզբից որ ապահովեցի 2-ը 3-ի հավասար կամ փղի կշիռը մոզակի կշիռը, այդ տիպի բան կստացվի։ Դա շատ են շփոթում էլի տարբեր հարցերում, որ արմատը ինքը դրական թիվ է վերջ։ Դա սա է, դուրսը։ Իսկ մոդուլին և x քառակուսին շատ նման են։ Իրանք ինչ ասես կարող են լինել, բայց գործողություն անելուց հետո x փոփոխական ինչ ասես կարող է լինել։ Y-ը արդեն անպայման ոչ բացական թիվ է, կամ կարճ ասած դրական։ Ոչ բացական ես ասում եմ, որ 0-ն էլ մեջը լինի, էլի, եթե դրական ասեմ, արդեն եթե գիտեք կլոր պետք է դրվի։ Հիմա մոդուլը մի թեթև ասեմ, ինչա որ այդ պլյուս մինուսը չխառնեք, էլի։ Մոդուլ x-ի խիստ սահմանը ինքը դրական թիվ, այսպես մտածում ենք, որ x գրենք մի քիչ են չի, չէ մոդուլ x-ը x, որտև կասեմ մի հատ հլը մինուս 7-ը տեղադրենք, տեսնենք ճիշտ է, կտեսնենք սխալ է, չէ։ Այսպես մտածելով պետք է գաք, էլի, թե չնես մի խառնեմ պլյուս մինուս է և վերջ, էլի մոդուլ է։ Չէ, մինուս 7 մոդուլից 7 է դուս գալիս, այսի դուս եկավ սխալ է։ Բայց մի հատ ուրիշ թիվ էլ տեղադրենք, օրինակ 0-ն։ Միշտ ամեն ինչ ստուգելը ասել եմ, էլի թվերով բաց գրեք, որ պարզ երևա։ 0-ն, հա, էլի 0 է։ Սա ճիշտ է։ Մի հատ էլ ուրիշ թիվ դրենք, 7-ը 8-ը մինուսներ կարող, ենթադրենք 3-ը։ Չէ, մոդուլը 3-ը հավասար է 3-ի։ Ահա, տեսնում ենք, որ 0-ի մեկ էլ դրականների դեպքում ինքը x է։ Ասում ենք մոդուլ x-ը հավասար է x-ի, եթե x-ը մեծ կամ հավասար է 0-ի։ Հիմա բացականների դեպքում տեսնենք ինչ կլինի։ Մտածում ենք, ասում ենք ստեղ, որ մի հատ մինուսներ այնքան լավ կլներ, որ էլ ասելու չէ։ Չէ։ Այսինքն ինքը հավասար է մինուս x-ի, եթե x-ը բացական թիվ է։
Այս չմտածեք բացական թիվա, տառը, այսինքն մինուսը, x-ն էլ որ մինուսը, մինուսը պլյուսը տալիս։ Պատկերացրեցիք, մի հատ ստուգ ենք։ Էլ լավ, 7-ը չէ, ընդհանրենք -2-ը։ -2-ը, ես ասում եմ, պետք է հավասար է -x-ի, այսինքն -x-ն էլ ինչն էր, -2-ը։ Եթե ասես դրեցինք, վերջ, ամեն ինչ լավ է։ Կարևորը 2-ը չի, 12-ը էլ դնեմ, 1000 էլ դնեմ, ճիշտ է։ Այդպես մտածելով դուս ա գայս էլ ոսոր ասած կյանքում չեք մոռանա մոդուլն ինչն է։ Ինքը էլի ոչ բացական թիվ է +0, այստեղ նայում ենք դրականի դեպքում դրական է, այստեղ մինուսի դեպքում եթե x-ը բացական է, էլի դրական է։ Ինքը երբեք մինուս չի լինում, այս պայմանը չխախտվեց EF-ը։ Հասկանալի է։ Էսա մոդուլի հիմա ոսո տոկոսի ինֆորմացիան են հենց ասում, մոդուլ բառի ինֆորմացիան ասեմ, դրանից հետո որ ամեն ինչ փոխում է։ Մոդուլը դա այդ թվին համապատասխանում է կետ, ասել եմ, չէ՞, թիվ կետը նույն բանն է, եթե այս առասկի վրա իրական առասկը նայում ենք, x-երի առասկը։ Դա թվին համապատասխան կետի հեռավորությունն է 0 կետից։ Մի բառը ավելացնեմ, որ ենթադրենք բանալում, հեռավորությունը դրական թիվ է։ Վերջ։ Այդ ոչ մի ինֆորմացիա մոդուլից պետք չի։ Այդ այր անուն, ազգանունը կամ սահմանում է ասենց ասած։ Դրա իման վրա հավասարումները լուծելը բարդություն չի ներկայացնի, անհավասարում լուծելը եւ այլն։ Թվի մոդուլ համարվում է այդ թվի հեռավորությունը 0 կետից։ Դա թե օրինակ բերեմ, ենթադրենք այսպես հավասարում է տված։ Որ թվերի հեռավորությունն է 0 կետից հավասար 2-ի, պարզի։ -2-ի եւ 2-ի։ Всё։ Մի քիչ առաջ գնալը որ ասեմ, որ թվերի հեռավորությունն ավելի փոքր քան 2-ը։ Պարզի այս թվերն է։ Ես էլ լավ անհավասարում լուծել։ Հա։ Սա սրա լուծումը կլինի -2-ից 2։ Վերջ։ Կարելի է ասես սիրուն բաներով գրել, դա պետք չէ, առայժմ հետագայում եթե պետք լինի։ Իսկ մեծի դեպքում հակառակը։ Ենթադրենք մոդուլ x-ը մեծ է 2-ից։ Սրանք այն թվերն են, որ ավելի հեռու են, քան 2-ը, սրանք են։ Այս ձևակերպելը կրկնական հավասարում է, բայց այսպես էլ կարող ենք ձևակերպել։ Գայս է մինուս անվերջից մինչև -2, այս միավորել բառը պետք է կավ։ Միավորած 2-ից անվերջություն եւ այլն։ Անհավասարում լուծել բառը նշանակում է ստեղից թիվ տեղադրենք հետո ճիշտ լինի, ստեղից թիվ տեղադրենք ճիշտ լինի։ Դրսից էլ տեղադրենք սխալ լինի, դա էլ պետք է ասենք։ Այդ նշանակում է գտնել բոլոր լուծումները հավասարման։ Օրինակ -4-ը տեղադրենք, կլինի -4-ը 4 մեծ է 2-ից լավ է։ -1 տեղադրենք մեծ է, էլ չարժի ստուգել։ Ստեղից 10-ը տեղադրենք լավ է։ Իսկ դրսից 0 տեղադրենք լավ չի։ Ու այտենց է պետք է լիներ, որտեղ մեր բազմության մեջ չի միավորման։ Հասկանալի է։ Այս ֆունկցիանը մի քիչ շեղվեցինք հավասարում, անհավասարում մոդուլի հարցն։ Հիմա ֆունկցիան պարտադիր չի բանաձևով տան։ Կարևոր օրենքը տանը իս ձևով է համապատասխանում։ Բայց հիմնականում ոսոր ասած բանաձև անում։ Տարածված է դա։ Ֆունկցիայի տրման միշտ ասում են 3 եղանակ կա։ Անալիտիկ կամ կարճ ասած բանաձևով կա Ինչպես։ Հա, ինչքան է։ Հա, անենք հետո կշարունակենք։ Լավ, հիմա ֆունկցիայի մասին էր խոսքը, ասացինք տրման հիմնականում ընդված է 3 եղանակ կամ մեկ բանաձևով, անալիտիկ, հա, հետո աուսյակային
Դա ասենք թե ջերմաշրջանի կախումը օրվա ժամից։ Այս տարբեր տիպի բաներ կա։ Կամ որ հա, երրորդը գրաֆիկական։ Հիմա մի քիչ մոդա դառը այնց դիագրամով, բան եւ այլն։ Կառուցական է դիմը։ Չէ, անալիտիկ առաջինը լավ նշեն։ Անալիտիկ։ Ну կարելի է նշել այս անալիտիկ բառը բանաձևով։ Դե որը հիմնականում ընդունված է։ Երկրորդը ԱՅՈ սակային ասում եք ինչ։ Երրորդը նո գրաֆիկական ասենք, այդ դիագրամ բանը նույնն է համարը։ Ավելի պարզ է երևում էլ գրաֆիկական։ Սրանք էլ տրման եղանակն են, ես կա երկրաշարժը, որ գրանցում են այդ սարքերը, բան էլի գրաֆիկական է, կամ աղուսյակային այդպես տարբեր հարցեր են լինում, տալիս են։ Հիմա ենթադրեք մի հատ ֆունկցիայի գրաֆիկ ենք ուզում կառուցել, ինչ ենք անում։ Y հավասար է, վերցնենք x քառակուսին հենց։ Ուրեմն վերցնում ենք y-ների առասկը, սրանք ծանոթ բաներ են, բայց պետք է մի քիչ մանրամասը ասեի, էլի։ Լավ, սա x-երը առասն ենք վերցնում, նույն ձև էլ y-ը առասն։ Մաթեմը մասշտաբը նույն ենք վերցնում։ Ֆիզիկայում տարբեր մեծություններ են, ճանապարհ, ժամանակ, ջերմաշրջան եւ այլն, մասշտաբը կարելի է, բայց այդտեղ մասշտաբը նույն ենք վերցնում։ Մաթեմատիկայում։ Հիմա որ ուզում ենք կառուցել հետեւյալ ֆունկցիայի գրաֆիկը, գրաֆիկ կառուցելը ինչ է նշանակում, որ աղուսյակային մեթոդից ենք սկսում։ X-ին արժեք ենք տալիս, շատ ընդունված բան է։ Ու համապատասխան արժեքները y-ները հաշվում ենք ըստ բանաձևի։ Օրինակ x-ը եթե 0 լինի, 0-ի քառակուսին 0, շատ պարզ բան է, x-ը 1 լինի, y-ը 1, x-ը 2 լինի, y-ը 4, x-ը 3 լինի, 9, մի երկու հատ էլ մինուս արժեք տանք, մինուս 1-ի դեպքում 1, մինուս 2-ի դեպքում 4, լավ, այսքանը բավական է, չնայած ռեալ ճիշտ կառուցելու համար անվերջ արժեք պետք է տանք, բայց այս կետերը դնելը ինչ է նշանակում, դուք կետի կոորդինատներ գիտեք այդ հասկացողությունը, հայ դա էլ պետք է ասեի, լավ, ոչինչ, հետո մյուս դասին շատ մանրամասը կբացատրեմ, 0-0 կետը սա է, կոորդինատները սկզբնակետ, x-ն էլ 0, y-ն էլ 0, հիմա 1-1 կետը, այսպես 1 վերցնում եք ստեղից, 1 ստեղից, այսպես միացնում է, հա, որտեղ հատվում է, սա ուրեմն 1-1 կետն է, կետ դնել, այսինքն մենք ինչ ենք անում, x-ի ինչ-որ արժեք և ֆունկցիայի ինչ-որ արժեք, այս ֆունկցիայի արժեքն է կարելի է համարել y, նույն բանն է, չէ, y հավասար է fx, x-ը և, լավ, կետ ստորակետ դնենք, y-ը համապատասխան։ Հիմա ուրիշ կետը, 2-ի դեպքում 4 է, ասենք թե սա 2, սա այսպես որ միացնենք 4 միավոր կլինի մոտավորապես, 3-ի դեպքում 9-ը արդեն շատ բարձր է, լավ, մոտավորապես ստեղ։ Հիմա գանք մինուս թվերը, 0-ից ձախերը մինուսն են, մինուս 1-ի դեպքում էլի 1 է, կետը, մինուս 2-ի դեպքում 4, քիչ թեք արեցի, եթե շատ կետեր տայի ու ողորկ կորով միացնենք, որովհետև ֆունկցիան մի քիչ նորմալ ֆունկցիա է, մաթեմատիկորեն ասում են լավ է, ինքը շատ այսպես բաներ չունի, էլի։ Եթե կետերը մի քիչ շատ դնենք, կեսի դեպքում 1/4 եւ այլն, ու ողորկ են ասում, էլ այդպես Պարաբոլի նման բան է։ Հա, այս պարաբոլա նման չէ։ Հենց y հավասար է x քառակուսին, դա պարաբոլն է։
մոտավորապես այս տեսքի է։ Եղավ։ Ուրեմն օգտագործեցինք 3 եղանակներ ֆունկցիայի գրաֆիկը կառուցելու համար բանաձևով, անալիտիկ տեսքով։ Բանաձևը օգտագործելով մենք աղյուսակային որոշ արժեքներ գտանք, համապատասխան կետերը դնելով կոորդինատային հարթության վրա մենք կարողացանք ֆունկցիայի մոտավոր տեսքը կառուցել։ Հասկացաք։ Այս գրաֆիկը անունը պարաբոլա մոտավորապես։ Տեսեք, գրաֆիկը որ նայենք, ըստեղից երևում է իր արժեքների եւ որոշման տիրույթը։ Որոշման տիրույթը x-ն է։ X-ը երևում է ցանկացած արժեք կարող դնենք։ Մինուս անվերջից գալիս է պլյուս անվերջ։ Իսկ y-ը չի կարող բացական թիվ լինել։ Այս ներքևը մենք կետ չունենք։ Արժեքների տիրույթը այս 0-ից y-ի համար բարձր է, x-երի առանցքից։ Եղավ։ Սա մեր ու այսպես ցանկացած տեսքի ֆունկցիան կարելի է մոտավորապես գրաֆիկորեն պատկերացնել տեսքը։ Ենթադրենք ուրիշ ֆունկցիա, սինուսա, լոգարիթմա, kx պլյուս b տեսքի ուղիղը, այս մի քանի հատ կետ դնելով մոտավորապես տեսքը զգում ենք։ Դա վերջնական չի, բայց ինֆորմացիան լավ տալիս է անալիտիկ տեսքը։ Շատ դեպքերով աղյուսակային իմանում են, անալիտիկը չէ։ Կամ գրաֆիկական տեսքի իմանում են մոտավորապես բան, աշխատում են անալիտիկ բանաձևով արտահայտել այդ կորի տեսքը, էլի։ Դա շատ կարևոր բան է, հետագա այդ խնդիրները լուծման համար։ Իսկ ընդհանուր թե ինչ է նշանակում ֆունկցիայի տրման ձևերու, այսպես երեքն օգտագործել, կառուցել սա ուրեմն մեր պարաբոլի գրաֆիկն է տալիս։ Եղա, ուրեմն x կարակուսի ֆունկցիա է։ Բայց ամենապարզ ֆունկցիան այսպես ասած, ուղիղ համատական կախումն է, y հավասար է ինչ-որ կա x։ Սա չենք ասում, կան ինչ-որ թիվ է, ուղիղ համատական կախում։ Հա, հիմա ենթադրենք կան ինչ-որ թիվ է, լավ, դրական 3 վերցնենք։ Ուղիղ համատական n իմաստով։ Եթե x-ը 5 անգամ մեծանա, y-ն էլ 5 անգամ կմեծանա։ Շոր նախնական թիվ 1 դրեցինք, չէ՞, y-ը 3 է, եթե 5 դրեցի 15, y-ը 15։ Նույն անգամով մեծանում է, դա նշանակում է ուղիղ համատական կախում։ Այս տիպի ֆունկցիայից ենք սկսելու, էլի սրանից չէ, այդ 7-րդ դասանի գրքի վերջում որ կա, հա, նու չաշված մի քիչ ընդհանրացված, դե գումարած ինչ-որ թիվ, գծային ֆունկցիա։ Կա հակադարձ համատականը, լավ, դա էլ նշեմ, բաժանած, աստ է 1x երորդ, 3x։ Եթե սա 1 է, եթե սա 10 է, 1 10-երորդ է, այսինքն իշքան անգամ x-ը մեծանում է, այդքան անգամ y-ը փոքրանում է։ Գրքով մի քիչ ես կախումներ են, ես ձևական, ասեմ էլ, ես սլակներով ադրած, շոր գործողություններ են անում գտնել, եթե ավելի ոսոր ասած, հա, այդ օգտագործեք լավ է, էլի ճիշտ օգտագործեք, բայց սա տպավորություն է տալիս, որ են միշտ քիմիայի խնդիրը, որ ասում են լուծել, այսքանը մեջ այսքան, Խաչաձև բազապատկում են։ Այդպես անգիր արած Խաչաձև բազապատկում են, դա ճիշտ է դուրս գալիս, միայն ուղիղ համատականի դեպքում, որ հակադարձ է ալնում, թարս են անում, էլ արդեն մոռանում են, գիտեն, դա միշտ ասնում է, էլի։ Հա, բայց քանի այդպես բաներից գրքի մեջ ճիշտ է կայեք, ոսոր ասում են ձերբ ազատվեն, գործ չունեք։ Ճիշտ է, տնային գտամ, դուք էսենց իմաստով հասկացեք, որովհետև շատ խնդիրներ կա, այսպես մեկ էլ հակադարձ համատական դա շատ է հանդիպում, ճիշտ է, շատ ուղիղ են ասում, ենթադրենք ինչ-որ նույն կերն է, ասում է 75 ձյու, ենթադրենք մի 20 օր է հերիքանում։ 80 ձյուն իշքան կան, այդպես դնում Խաչաձև բազապատկում են, ստացվում է 30 օր։ Նս նայում ես չի ասում, էլի ոնց կարող 75 ձյուն 20 օր բավական է, բայց այստեղ համցին շատացավ, համ օրերի թիվը։ Հա դա ասում է դրել են Խաչաձև բազապատկել ենք, ստացել ենք, չէ։ Զմ ասեմ այտենց
Այս տիպի խնդիրները լուծելուն այդ խաչած է բազմապատկել բանը պետք չէ։ Եղավ։ Ուրեմն ուղիղ համատական կախում բառը հասկացեք, որ ուղիղ համատական ինչքան մեծանա, իր ուղիղի այդ իմաստը համ ուղիղ գիծնա, կա համատական առանց ուղիղի, եթե մեծանում է, սա էլ է մեծանում։ Բայց ուղիղ համատական, եթե ճիշտ էսի հայել ինչքան անգամ, 10 անգամ մեծացավ, այն էլ է 10 անգամ մեծանում։ Հակադարձ է, հիպերբոլա էլի։ Ինչքան անգամ նվազում է, այդքան անգամ էլ, այդքան բան իմանաք, երիք այլ պետք չէ սլակները, բաները անգիր անել, ունեց կային էլ է աշակերտները, որ վստահ ասում են, հա դա 75 ձյուն 15 օր է, 89 20 օր։ Բաբաս դրե բազապատկել ենք, հասկանալի է իմաստը, չէ։ Որպես այդ սխալներից զերբազատվեն, պարտադիր չէ, ամեն ինչ գրքով անենք, եթե հերթականություն բանը, հա, այս մի քիչ ուրիշ բան է, հիմնականում, որ մի քիչ խորը մաթեմատիկա էլի սովորեք։ Լավ, այդ ուղի համատականության գրաֆիկը կամ այս կետեր դնել, քառորդները, անուններ, բաները, երևի մյուս դասեն ասեն ու 7-րդ դասարանի գիրքը վերջացնենք, էլի։ Թող ասենք 8-ին։ Եղավ սրանք մաքրենք, հիմա կարելի է մի քիչ բաները հետաքրքրաշարժ խնդիրները կամ դրանք ոչ միայն այտենց մտածել հետաքրքրաշարժ են, մի քիչ մեր բաներն էլ կապ ունենա, էլի։ Հիմա լավ, տնայինը, որտեղ է, տնայինները ասեմ գրեք, որ հետո չմոռանանք, էլի։ Կաշխատեք անել, դա մինիմումն է, էլի, մի քանի հատ էլ որ ավել անեք, չի խանգար, էլի, ու դասերը ցանկալի է լավ կարդաք, էլի։ Ինքը բավական լավ գիրք է։ Հա, 372 375, 76, 78, 80, 81, 419, 422, 426։ Սրանք մոտավորապես որոնք անհրաժեշտ են, էլի, այնման արեք։ Հա, վերջինը այդ բայց այնս սահմանափակ բան չէ, այնս սպարտես անում եք ու վերջ, էլի, դրանով չի պրծնի մաթեմատիկան, դա մինիմումից մինիմում է։ Ինչքան շատ անեք, այնքան լավ։ Հիմա եկեք լավ, այս համեմատության բառից ասեմ։ Ենթադրենք նույն ճանապարհը գնալուց, նույն ճանապարհը արագությունները երկու մեքենայի, ասենց ասած 2-3 հարաբերությամբ են։ Ժամանակները ինչ հարաբերությամբ կլինեն։ Արագությունները հարաբերությունը էսենց է։ Ժամանակները ոնց կհարաբերեն։ Ասենց հավասար գրեմ, հա։ Բաժանած։ 3-ը 2-ը չէ, երևում է։ Հակադարձ համ, որտեվ S-ը նույնն է, այսպես ասած, որ մի քիչ սիրուն գրեմ, V1, T1, S հավասար է V2, T2, իմաստը է դա, էլ են սլակները չեմ որ ասում են։ Հա, այստեղից կարելի է ձախ մասերը հավասար են, աշ մասերը հավասարեցնենք, կամ այստեղ եթե նույն թիմն է, սա ինչքան մեծացավ, էսը փոքր անում է, այդքան անգամ։ Հակադարձ համատական կախումն է, էլի, այդպես։ Կամ որ մի անգամ ես գրեմ V-ն հավասար է S-ը բաժանած T, չէ՞։ Կամ որից հետևում է T-ն հավասար է S-ը բաժանած V-ի։ Եթե S-ը հաստատուն թիվ է, նույնն է երկուսի համար։ Սրանք հակադարձ համատական են, ոսոր ձերը, կերերը, որտեղ ոսոր կերի քանակ լինի։ Կամ էսենց էլ գրելուց երևում այդ կախումը։ Հակադարձ համատական բառը ինչ է նշանակում, որ այս T-երը V1, V2 հարաբերությունն է տված, T2, T1 հարաբերությունը հավասար է, հա, այս գործողությունները եթե գիտեք, V1, V2։ Հակադարձ, որտեղ ինդեքսները ոսոր միտեղ համարիշա, միտեղ հայտարար, այդպես պետք է պատկերացնեք։ Եղավ։ Հա, հիմա հա, էլի նույն բանը, այսենց ենք հարաբերությունը, հիմա V1, V2-ը, որ գրած է
2-3 ես լուծած է։ Այս հարաբերությունը որ էսա ձևական կարելի է, էս էլ էս գրել էլի կետերով, ցածր դասանը, էս շինենք կետերով։ T2 T1։ Եղավ։ Հա։ Բայց միշտ չէ որ էս հեշտ է հանդիպում, հիմա մի բան ասեմ, ենթադրենք հարաբերությունը այդ 3 ավտո են, 3 արագություններ, բայց խնդիրը շատ է կար, ենթադրենք փողը նույնն է, գներն ու քաշերը ոնց որ կշիռները ոնց են հարաբերում, բայց ոչինչ, արագությունով ասենք ավելի պարզ է։ Եթե արագությունները հարաբերում են էսենց, ժամանակները ոնց կհարաբերեն, այդ մտածեք։ Այնի շատ հեշտ էր էլի, ես մի քիչ բան ունի։ Հա, էլ ես մի քիչ խառնում է։ Կյանքը դժվարացնում է, էլի։ Այնի շատ հեշտ էր, չէ՞։ Հիմա սա եք մտածում ճիշտ ասեք, էլի։ Ավելի լավ է բան չասեք, քան թե սխալ ասեք, չէ՞, որ դուք կարաք ինքնուրույն վերլուծեք։ Մտածում եք, ասում եք։ Կամ էլ չեք ասում։ Մեկ մտածեք, ուզում եք գրեք, ստաթորը, բայց ասեմ, այդքան էլ բարդ հարց չի։ Օրինակ առաջի հայացքից մարդը մտքով ասնում է հակա դարձա թարս գրենք այդ հայել, չէ՞։ Այո 4 3 2-ա, բայց մի բան այն չի։ Սա օրինակ մեկը բանկավարժական սովորում էր, միշտ օգնում է կանտրոլ բաներ գրում, եկավ մի օր երկրաչափության ինչ-որ բաներ ասեց, այդ բարձր դասան իր բարեկամը, մեկը նենց հատուկ նշեց, մեկը շտեմարանից այս համարի ասում եմ, ինչ է, բացեմ տնամ էսա, էլի։ Չէր հասկացե։ Հիմա ցակցեն, չընդհանրենք V1, V2, V3-ը։ Այս դեպքերում կարելի է այս կլոր թվեր վերցնել, այս թվերը բաց ու զգալ, էլի ինչ է, որ շատ մութ չլնել այդ, լավ, մի քիչ մտած։ Չէ, դա կլինի ուղիղ համատական։ Չէ, կլոր թվերը։ Հա, կլոր թվերը մի հատ ճանապարհ վերցրեք, մի հատ բան, դա կզգաք, հա։ Հա։ 4-ը բաժանած իրար հարաբերությունն է 3/8 ոնց որ։ Ոնց մի հատ 3/8։ 3/8։ Այսի կարանք դզենք, ստերանք իշ գրեմ։ Հենց էդի, հենց տենց։ 2/4։ Չէ, 4/2-ը փոխեմ։ 3-ը բաժանել 2 անգամ 4։ Մի հատ նորից Արսեն հասկանամ։ Դու 3 հատ թիպ պետք է ասես, պարտադիր չի կլոր թիվ ասես, մենք կլոր ասենք, ինչ-որ բանով կբազմապատկենք։ Ստեղ իշ գրեմ, ստեղ իշ գրեմ, ստեղ իշ գրեմ։ 4-16, Արի գրի։ Հա, մտածեք մի քիչ, քանի բարձ չի, դու հեշտ էլ չի, բայց Ընդհանուր հայտարար չեն կարող։ Կարանք, հենց իմաստը, դա կարանք անենք։ Ահա։ Անենք մտ։ Մտածեք ուղղությամբ անը լավ ես մտածում։
6-րդ, 1-4, 1-3-րդ։ Կամ 2-3-րդ, 3-4, Ուրիշ որ լավ բաներ եք ասում աշկիս։ Վերջինը կասկած։ Հա, մի րոպե տեսնենք ինչ են ասում։ 1-6-րդ։ 4-րդ։ Էլի վերջինը չի լինում։ Չէ, հեսա մի վարք ենք ասում։ Հա, չէ։ 1-րդ։ Են մեկն էլ 1-4-րդ է մեջտեղինն էլ։ 1-3, սա 1-4-րդ։ Տեսնենք։ Դերևէ հաստատ ճիշտ է։ 12-ով բազապատկենք, ու մի քիչ կլոր թիվ լինել է ամբողջ թիվ։ 2 3 4 է լավ։ Էլի նույնն է լավ աշկիս։ Չէ՞։ Ուրեմն մի բան այն չի, ուղիղ մատական կախում գտարել է, թե գուցե կոտորակներով էր։ Այսինքն 12-ով բազա պատկենք, դու 1-րդ։ Որովհետեւ չի հակադարձ լինել։ Հա, հիմա 1-12։ 6-4-3, հա, հենց։ Հա։ Հա։ Ճիշտ է։ Առաջարկ եղավ, բայց ինչ է տենց։ Նորից։ Թե ուղի համատականը պետք է բազմապատկի որ ստանան ընդունել, բաժանը կստանանք հակառակը։ Այս բազա, այնպես թիվ ենք հարմարացնում, որ այս արտադրյալները նույնն է լինի։ Էսը նույնն է։ Եղավ ասում։ Այնպես թվի վրա ենք հարմարացնում, որ նույնն է լինի։ 12-ը այդ է, որ ընդհանուր բանն է։ Այսօր եմ կարանք շուր տված գրենք, հիմա տեսնենք։ 1-3, 1-3, 1-4։ 12-ով բազապատկում ենք 6, հակադարձ համատական է սա, շուրա գալիս կոտորակ, ճիշտ նկատեցնում։ Սա է։ Հիմա ցանկացած օրինակի դեպքում տենց ընդհանուր թիվը աշխատելու է։ Այդ արտադրյալը նույնն է, ինչ օրինակ էլ բերենք, էլ չի փախնի, հեսա կբերենք։ Հեսա կբերենք, ինձ մի հատ լավ շուրջ տան գրատախտակը կարևոր է։ Այս հարաբերությունն է հենց հակադարձեցի, ոնց որ վեր ելնեն։ Հիմա տերը էսը նույնն է, այս արտադրյալը պետք է նույնը մնա։ Կարելի է շատ պարզ դեպքում այդ արտադրյալ թիվը 1 վերցնել։ 1-3, 1-3, ամենապարզ էլ չչարչարվել։ 1-4։ Վերջ, այս հարաբերությունն է, բայց հարաբերությունը սիրում են ամբողջ թիվը գրել կամ ամբողջը փոխան բնական ասենք, հա։ Դրա համար ընդհանուր բազապատկում ենք կարանք, էլի, բոլոր թվերն բազապատկենք ընդհանուր ամենափոքր հայտարարով 12-ով ու սիրուն կստացվի, շատ ճիշտ է։ Հա, հիմա չհավատացողների համար օրինակ ենք բերում, ճանապարհը այնց անենք, որ կլոր թվեր տա, այս ինչ էր 12, չէ, 1200, լավ, 120 կիլոմետր վերցնենք, այս 2-3-4 հարաբերությունն էլ հեծանի վերցնենք, ավտոյին ամոթա, 20, չէ, գնում է, մեկը 30-ա, լավ, մոտոյա, մեկն է 40-ով, չէ, այս հարաբերություն, հիմա ժամանակները, 6 ժամ սա կլինի, 4 ժամ սա, 3 ժամ սա, շատ սիրուն երևաց, եղավ կլոր թվերով,
Պետք է ուրիշ օրինակ վերել։ Չէ, էլ չարժել է, որ ստեղ աշխատեց, հա, լրիվ աշխատում է։ Չեն կարող էլի խաբեք մաթեմատիկային։ Խաբել չի ունի։ Եղավ, ես մի քիչ էլ կապված է դասը հետ էլ ես հարաբերություն բանը։ Հենց կագրած ակադարձ համատական բառը հասկանալու համար ինչա։ Նույն այդ խնդիրը նման նույն փողը ծախսում են, որ տարբեր գնե ապրանքներ են առել։ Գները հարաբերությունը տալիս է, ասում է, քաշերը ոնց են, չէ՞։ Գին անգամ քաշը տալիս է իր գումարը, էլի, հասկացաք։ Լավ, աստիճանի խնդիրը չէիք մտածել, թե հետո մտածեք, թե մտածել եք։ Մտածեք։ Մնա։ 4 կշռակարով 1-ից 40-ը։ Ես նայեցի չստացա ավելի շուտ։ Մի քիչ առաջ անանք։ Արաքսը խաբար չէ։ 4 հատ կշռակար եք աստիճանները տեղյակ չես։ Հա, աստիճանները մի հատ ասեմ։ 10 աստիճանից թե քանիս է։ Գրած։ Քանի տարբեր վայրատներով կարելի է բարձրանալ, եթե դու կամ մի աստիճան ես բարձրանում անգամից կամ երկու։ Շատ բարձ խնդիր է։ Նո կարելի է, բայց այդքան էլ չէ, էլի, կոմբինատորիկան չի։ Մի հատ ուրիշ են հենց այդ արկիրը թվերը։ Դրա համար հուշել եմ, փոքր թվերով սկսեք, մի բան երևա, էլի։ Բոսոր մկների խնդիրը 3-ի համար, 4-ի համար լուծեցի, փոքր թվերով բան արեք։ Հա, հիմա կշռակարերը։ Կշռակարը նժարավոր կշեռ կա, պատկերացնում ես կամ որ կախում են այդ բազուկը։ Ասում եմ, շատ հետաքրքիր է, ընդամենը 4 հատ կշռակար վերցնում ենք, 1-ից 40 կիլոն ցանկացած տիպ կշռում է։ Այնքան զարմանալի է։ Շուկաները վազում են իրարից քար են վերցնում, բան կլոր թվեր են, էլի։ Ամբողջ 9 հնարավոր դեպքով ընկեր տոնս։ 9 ինչ։ 9 հնարավոր դեպքով աստիճանները։ Շատ չի արել։ Չէ, 9-ի աստիճաններ են։ 10 աստիճանը 9 հնարավոր ձևով կարաս բարձրանաս 2-1-ով։ Հա, 10 աստիճան է, թե, հա, չէ, շատ է։ Շատ է։ Հա, տարբեր է, եթե սկսես մի հատ բարձացար, 2 վերջինը մի հատ կամ առաջ 2-ը մի հատ բարձացար, հետո 2 հատ, հա, միշտ ապեք, հա, հետո դες վրազ լուծելու չի։ Հա, կամ 2 հատ, հա։ Ու այդ տարբեր վարիանտներ են, էլի։ Դա մի հատ ամենապարզային դատար բազմը սաղ 1-ով ես լնում։ Սաղ 2-ով հետո մի վարիանտ, բայց կարաս կբես մի աստիճան լնես, հետո 2 հատ 2, չգիտեմ, հետո մի հատ 1, էսես վայրատներ էլի։ Վերջինը, հա, 10-ը ստացվել է 10 աստիճան, վատ խնդիր չի։ Ու լավ թվեր են տալիս։ Հիմա սա եմ ասում, մի կշռակարել ավելացնում եք, մինչև 120 կիլո կշռում է, լուբոյ թիվ, ցանկացած։ Խնդիրը թե կարա մի հատ էլ թե Ասեմ, բայց լուծումը չասեմ։ Չէ, մտածեք, ավելի լավ է։ Հետաքրքիր։ Ուրեմն ընդամենը այդ 100-ը թողենք մի կողմ 4 կշռակար եք ասում, ամբողջ թվերով, 1 կիլոանոց, 2 կիլոանոց, կարող է բնական չլնել, 25 կիլոանոց կշռակարը գիրերը կա, որ այդ 4 կշռակարով այս տիպի կշեռ կա, էլի, որ կարա կշռակարը այս կողմ դնեք, կարա այս կողմ դնեք, որ կշռեք 1-ից 40 ցանկացած ամբողջ թիվ, բնական Հա, ասեմ 28-ը ոնց է կշռում, ասեք հա 4 հատս կամ 3 հատս թե 1-ս թե կամ դրանք չեն վերցնում, վերջը պարտադիր չէ էլի դնենք նշարին։ 2 կշռակար կարակ օգտագործեք, կարակ մի հատ օգտագործեք, կարակ 4-ն էլ օգտագործեք, կարակ աջ դնեք, ձախ դնեք, եղավ։ Էսա, շատ բարձ խնդիր է, բայց վատ խնդիր չէ էլի։ Էդ էլ ինչ-որ մի բան մաթեմատիկորեն տալիս է, էլի։ Այնքան բան չէ, էլի մենակ պատահակը։ 40-ը դնենք ստե, 4-ը կարանք դնենք ստե, հա։
38-ը դնենք ստե։ Չէ, դու կշռակար ենթադրենք ասիր 5-ը, ես եմ 13-ը, 1-ը, 30-ը։ Այս 4 կշռակարը ասիր։ Ասեմ 40 կիլոն կշռը, ասես գիտեք, 30-ը ստեղ կդնեմ, 13-ը ստեղ, 1-ը ստեղ կդնեմ, պրոստը չստացվես, 41 կիլո էլավ էլի։ Էդ է իմաստը։ Ոնց ուզում ես դիր։ Ասես 3-ը ստեղ եմ դնում, էլ ոչ մի բան չեն դնում, կամ 3-ը ստեղ եմ դնում, 1-ը ստեղ եմ դնում։ Հետարքեր է դա ցանկացած կլորթիվ ստանաս դրանցով, այս թվերով էլի, կշեռքի հարցը չէ։ Եղավ։ Լավ, ես էլ մնա տնային, կմտածեք, ես տիպի խնդիրներն էլ վատ չեն էլ, էլի շոր ալգորիթմեր կապնեն առաջինը, քանի վայրանտով բարձանաս հատկապես։ Ես էլ են ես վատ խնդիր չի։ Են ասել եմ, չգիտեմ, մեկին ասել եմ, բայց ձերոնց 10 այդ ստուգելուց, 10 ծառեն ես տնգեն, որ 5 ուղղությամբ նայես 4 հատ երևա, 4 ծառ երևա։ Ոչ մեկին չեմ ասել, հա, ինչ պատկեր կլինի։ Ուրեմն 10 ծառ, օրենքով 20 ապետ, եթե իրայից անկախ են, էլի, չէ՞։ 10 ծառ 5 ուղի վրա, տենց, պարտադիր չերևա, էլի, չասկ ծառը փակում, այսպես կետեր եք դնում, հա, ամեն ուղում մի ուղի վրա 4 ծառ լինի, էլի հատված ասել ուղի դա սենց էդ իմաստով, եղավ, Բայց ընդհանուր 10 սատին։ ընդհանուր 10 հատ, հարսությունը, 20 որ լինի, սենց առանձին կդնեք, հա? Ընդհանուր ուղի պիտի ունենա, դա մի քանի ուղի։ Դե պարզ է, լավ ընդհանուր մաս պետք է ունենա, եթե ընդհանուր չէ լավ, այդ բազմությունների բանն է, չէ՞։ 20 հատ ապետ, եթե ես անկախ էլ, անկախ դրես, ես 4, 5 ուղի, 20 հատ ծառապետ, այդ կեսն ալում էլ, ես 20 է, սոր միավորում ես ընդհանուր մասը ալում, ես այդ բազմությունների բանն է, չէ՞, որ միավորում ու հատումը, Հովանեսյան, Կարողա ասել 24, ինչը, ասած չեմ, հետնելու ձևել, այդ է սիրուն թիվ չի, հետքան սիրին չի, Չէ, եսի բայց վերջացրեք ասեք, ես իտ միջև վերջացեցի 10 ծառն է։ Ունենք 10 ծառ։ ունենք 10 ծառ, այնց եք տնգում, այդ պատկերը ասեք, կստանաք, որ ամեն ուղի վրա, հեսա, 5 ուղիղ, 5 կողմից նայես, էլ, ուղիղ, Պաշկիս 1014, որ պատահական թվեր մի ասեն, թիվը ասել, լավ էր, 3-4, հա։ Հնարավոր տարբերակներ։ 4 ծառ ամեն ուղի վրա երևա։ Մի հատ ես բան ասեմ, ամենակ, ես գիտեք, որ 9 հատ կետա, 4 հատվածով ուղիղ գծերով էլի, առած ձեռը պոկելու, միացնել, գիտեք ես է, հա? Ես տրա վատ ենա, որ մտածում են չեն կարա դուս գա, դուս են գալիս էլի, այս մի բան է։ Այս խնդիրը պատկերացրած, այս 4 կողմից նայես, ծառերը թելնես, ստե 3 հատ, ենթադրենք ստե 3 հատ, ստե 3 հատ։ Այս է իմաստը, էլի։ Հիմա այն ես պատկեր դու անես, օրինակ եսի ինչ է, քառակուսի մեջ էլ ես ասում։ Այդ ես պատկեր ասես, շատ սիրուն բան է, որ 5 հատ ես հենց ուղով նայես, ամեն ուղի վրա 4 հատ ծառ լինի, կետ լինի։ Պատկերը գծենք։ Հա, էլի պատկերը հենց հայտնի պատկեր է։ Անհայտ չէ։ Ժողովրդի համար տարածական չէ հարթ։ Տարածականը այնա, որ դուս են գալիս տարածություն, այդ ասել եմ, 6-ը չոփով 4 հատ հավասարակողմ եռանկյուն։ Դա էլ եմ ուրիշ, դա ես մասը, հա, ստուգելուց ասել եմ, դա լավ խնդիր է։ Ասես կմտածեն։
Դա թող մնա տնային, այդքան բան չի, հիմա աստեղի լուծելու խնդիր ինչ ասեմ։ Տելի տնային տանք, ստեղի լուծելուն, լավ, մի քիչ հեշտ է ասեմ ստեղի լուծելուն, այն նավեր են գնում գալիս են, գետի արագությունը գումարվում է։ Հիմա նավը գետի հոսանքի ուղղությամբ, սա լուծեք սովորական։ Այս B ընդհանրեն գնում է 3 ժամ գնում է, հետա գալիս 4 ժամ։ Լաստը, այսինքն որ մատոր չունի, փայտի կտորը ծերից կան ժամանակում գնա։ Վատ խնդիր չէ։ Նավը 3 գետի հոսանքի ուղղությամբ մի նավանգստից մյուսը գնում է 3 ժամում, հետա գալիս 4 ժամում։ Գետի արագությունը չի փոխում այդ ժամանակն։ Հիմա լաստը իշքան ժամանակում կգնա։ Ստեղից ստեղ, պարզ է, ստեղ չի գա, լաստը մատոր չունի, փայտը Գետի արագությունը այս նշանակեք, ինչ ուզում եք արեք, լուծեք։ Եղավ խնդիրը, հասկանալի է, չէ՞։ Արագ, գետով ուրեմն գնում է 3 ժամ, հետա գալիս 4 ժամ։ Չէ, այդ բոլորն հենց հավեսով կրճատվում են, էլի, դասավորում է, ժամանակը լաստի արտահայտվում է այս 2 ժամանակով։ Դե 1, դե 2-ով։ Կարող եմ հավասարումները գրել էլ, մնում է լուծեք։ Դե օրինակ սովորաբար ես չգրեցի։ Էսի հիմա չէ՞։ Հա, էսի հիմա փորձեք մի քիչ, հիմիկվա գործը աշոտ։ Դե թե հավես չունես հիմա, տնա։ Դա շատ դաժան խնդիր կասեմ, բայց էսի լուծեք։ Ու հետարքիր է, էլի։ Ինքը պրինցիպը բարդ խնդիր չէ, ֆիզիկայի ինչ-որ կար են թեթև։ Պիտի նաև հետ գալու, չէ՞ որոշում ինչքան ժամանակ։ Չէ, լաստը չի կարա հետ գա։ Այս առաջվային 5 գրքերում գրում էին նավերը Գորկիից Աստրախան գնում են Վոլգայի ուղղությամբ 5 օր, հետ են գալիս 7 օր։ Լաստը ոչքան ժամանակում Գորկին էլ իմիկվա Նիժնի Նովգորոդ։ Այնտեղից կհասնեն Աստրախան, լաստը, որ փայտրա լցած։ Սովորական 5-րդ դասանի թվաբանության մեջ կար։ Բայց դե ֆիզիկայի գրքում են, մաթեմի գրքերում էլ կան, մի քիչ թվերը փոխած։ Այս մի քիչ հետաքրքիր խնդիր է։ Ինքը բարդ չի պրինցիպը։ Որ նստում են ոչ ես, չէ։ Հա։ Հեսա կավարտենք։ Տնայներից թվում է հերիք, հա։ Սա լուծ։ Չէ, թվում է։ Պետք է ասեմ մենակ երբ է գնում։ Հա։ Բա լաստը հետ չի կարա գա։ Այդ ընցներ գերաները գցեն, կհանեն։ Շատ հեշտ է, դե, բա
Այդ հաստատ է տենց ավոս, ասացը մատոր չունի, գետը ամենագնում, հագարակի չի կարա, լաս բարը նշանակում է, պայտի կտոր կոպիտ ասացը, սեպական արագություն չունի, ինքը գետի արագությամբ է շարժվում և այլն։ Կլի մի հատ վերիշ են կալոսները։ Ինչը։ Են կալոսները։ Հա, կալոսների խնդիրն ասեմ։ Հա, դա լավ խնդիր է, հա։ Հա։ Դե։ Հա, չէ, ասեմ։ Ուրեմն մեքենա, որ երկու հատը չխառնենք, կարելի է, ոսոր ասած, բատացիկներ վերցնել։ Հետևյակերը դիմանում են, ենթադրենք, այս թվերի կարակ փոխեք, ասում են կլորն է։ Հա, դեմյակերը դիմանում են 25,000 կիլոմետր, մինչև լրիվ մաշել է, որ էլ չես կարա քշես։ Լավ, այսպես այլ է դիմացի հակն է, հետևյակն էլ էս էլ կարևոր չի, որևէ հակը։ 15,000։ Արդապես ես որ տանող հակն է, ասում ենք ավել է մաշում։ Այս պայմաններով, եթե զապաս հակ չկա, որքան կարա գնաք ամենաշատը։ Ու կարող եք ակերի տեղերը փոխել։ Ինքը դերքից ակախ։ Չէ։ Ասեմ ինչ հետ կապ ունեն, համատեղ աշխատանք է, որ ուզում են։ Ոսոր մեկը ես դրած ակը մաշացնում, մուսնել ես մաշացնում և այլն։ Իշոր միտեղ էտ էլ ասեմ, ճանապարի մեջ տեղում փոխում ես հակերի դիրքի։ Դա առաջ է ասկս միշտ ասգու, բարմ կիսում են 20,000, չէ, այդքան չէր կն։ Հա, միտեղ մեջ տեղը փոխում ես, որ այս դիրքում շատ է էլի մաշում, շուտ է մաշում։ Իսկ եսի քիչ է մաշը, այդեղ փոխում ես, արդեն վերջում իրար հավասար մաշում ու կագնում ես, էլի էտ է կարևորը բռնասնես։ Ես 3 ստացավ այդ սխալը։ Բայց սխալ է։ Լաստը հավասարները պետք է գրես, ենթադրենք էս է, ես ու ու V էի գրում, չէ՞ շոր։ Հա, այս մի հատ բան, T1 ենթադրենք, հա, ժամը կարևոր չի, կարելի է T-ով արտահայտել։ T1-ով գնաց, ես էլ T-ով եկավ։ T-ով։ Հիմա մեզ պետք է ուն, չէ՞, գետը։ Ուն հավասար է S-ը բաժանած T-ի։ Չէ՞։ Այս T-ն է պետք, լավ, T-ն շուր տանք, S-ը բաժանած ուի։ Հիմա հարցը են է, այս վեն պետք է վերացնենք, ոնց վերացնենք, գումարենք հանենք, չի վերանա։ Դրա համար S-ը նույնն է, իրանց նույնն է, մեկը մեկով ներկայացնենք։ հավասար ասում ես մի քիչ երկար է սիրում բանաձև ստանալու համար, այս վերը պետք է վերացնենք։ Այս տերը խանգարում են։ Դեպի ժամ ունենք դե։ Հա, ունեք, բայց խանգարում են։ Հիմա ենթադրենք տառերով եմ ուզում սիրում, մինչև վերջ լուծեմ տեղադրել։ S-ը բաժնած T1 են գրում ու պլյուս V։ Բացում ենք էլ, ես սպիրում է, որ արդեն V վերացնելու գործընթացը սկսենք։ Հետո իրար Այսենց հանում ենք։ Հանում ենք V-ն խանգարող բանա։ Սեփական արագությունը հեշտ պետք չէ, էլի։ Եղավ, այսենց եթե այստեղ հանեմ, գումարեմ, հավասարացնեմ, մի քիչ չի ստացվի, երկար է։ Հանում ենք արդեն լավ ST1 մինուս ST2-ը 2 հատ ուի է տալիս, չէ՞, գումար է դառնում վենթերը։ Երկու ունել այստեղից են գրում, տեղել չմնաց, լավ ուի տեղը գրում ենք, լավ վեր են գրեմ, S-ը բաժնած T-ի, արդեն S-երը կրճատվեց։ Սիրուն ֆորմուլա ստացվեց T1 անաս 1 T2 հավասարը 2-ը T։ Всё, էլ ստրանց հետո չեմ ասում, այդ արդեն պետք է հաստալներ ձելը տեխնիկ է, ասոր ասում եմ։ Հա։ Այս իմաստը, այնց էլ կարելի է դնել, տեղադրել թվերը կա, շատ է երկար, բանը կորում է, էլ էֆեկտը։ Երկու
Ո՞ս բաժանած տայնը, որ հանեցին, այնտեղ վերը գնացին։ Հա, վերը գնացին ունել հանած երկու հատ է լավ։ Որ գումարը վեն կմնա, ինձ պետք չի վեն։ Եղավ։ Լավ, հերիք այլ խնդիրները ուզում լավ պետք չէ։ Այդքանը որ լուծե գոնե չշփոթե խառնեն, որ շատ ալում արդեն կարող է ստեղից ընդեղ ասնելու ժամանակ ահագին գործնել։ Չէ, լավ, թող մնա մյուս անգամ։ Իշնա շատ էս տիպի խնդիրներ։ Այս է մի հատ արստանների կասիճանների վերաբերյալ։ հա Որ օրինակ բարձրացանք 1 2 օրինակ 1 2 2 մեկ էլ վերջում մի հատ 1 հետո որ 2 հետո էլի նույն ձև վերջում մի հատ 1 վերջում 2 հատ 1 բարձրանք այդ լրիվ տարբեր բաներ են։ տարբեր են, հա, որ քալին դու իշքան ես էլ, հա։ Առաջի մեկն ու վերջի մեկը տարբեր են։ Հնարավոր բոլոր վայրատներ են։ 24 հատ է։ Ինչը։ Թե 12 կլինեն, դե 4-ից հանվում է 3, շուրա գալիս, չլուծեց։ Այդքանը չէ ուզում։ Երկու սալն են։ Երկու տերորդի է։ Հա, երևի։ Դե հիմա այստեղ երկու տեն հավասար է, Մեկ 10 այստեղ բանը T2-ից շատից հանած քիչ, հա, T1, T2։ Շուրտանք, լավ, կամեն ինտեղ են, երկու հատ T1, T2, հա, ես էլ T2 մինուս T1, հա, 24 հալ, դե մոտիկ թիվ են կրկնակի հել է բան, տեն հավասար է, ոչ, դես գործողությունները հավասարում բան պետք է կարողանակ արդեն նիքնում տանել, ստեմ մեկ ալում, երկու հատ են 24, մոտիկ թվեր են բանը, Գորկի Աստրախանը, որ 5 ու 7-ա 35-ա տալիս, արտադրյալ է, որտև ստե տարբերությունը 2-ա էլ է, որ ասում այսքան օրում են հասնում նավերը, լավ, երկու հատ լավ մի բանը վերաբերվող մնաս, ոչ, մյուս անգամ կասեմ, ակերին նման խնդիր է,